Այս վերջերս հետաքրքիր բան տեղի ունեցավ։ Գործարար աշխատաժողովի ժամանակ, իմիջիայլոց, չգիտեմ, մեր գործընկերների տպավորությունները ինչպիսին են, բայց այն շատ ավելի հաջողված էր, քան ես ի սկզբանե ակնկալում էի, բայց այսպիսի մի հետաքրքիր դրվագ կար, շատ է խոսվում կառավարության եւ ընդհանրապես պետական մարմինների դանդաղության մասին, բայց նաև իմ հետազոտությունը այն է, որ աշխարհի բոլոր կառավարություններն են դանդաղ, այսինքն կառավարության գործառույթներից մեկն է դանդաղ լինելը, իհարկե շատ կարևոր է, որ դանդաղության մեջ մենք լինենք արագ, բայց ինքը կառավարությունը դանդաղ մարմին է, որովհետև կառավարությունը այն մարմինն է, որ պարտավոր է 7 չափի մեկ կտրի, հələ 8-9 չափի մեկ կտրի։ Ուրիշ բան եղավ, ես մի ընկերության, որ հարգելի գործընկերոջ, որ բարձրացնում էր այս հարցը, ասացի, կներեք, իսկ ձեր ընկերությունը ինչ պլանավորում ունի, այսինքն դուք ձեր գործունեությունը ինչ ժամկետի համար եք պլանավորում, ինքը ասեց 6 ամսից մի տարի, ասեց թե 5 տարի։ 6 ամսից մի տարի, հա, ասեց դե մեր պլանները 6 ամսից մի տարի է, ասացի, էդ է պատճառը, որ դուք ասում եք դանդաղ է, որովհետև դուք, մենք բոլորս, մենք նույն ձևի մտածող մարդիկ ենք, չէ՞, նույն մեկը կյանքը մեկին բերել է կառավարություն, մյուսին տարել է բիզնես, բայց նույն մարդիկ ենք։ Մենք ուզում ենք այսօր պլանավորենք, 6 ամսվա պլան, այսօր ընդունում ենք, որ 6 ամսից պետքա իրականացնենք եւ տանում ենք կառավարությանը, համայնքին ասում ենք դե շուտ արեք, շուտ արեք, շուտ արեք, 3 օրում, 4 օրում, տեն չի լինելու, ընթացակարգ կա։ Այսինքն, որ เป զի մենք ժամանակին անենք, դա պետքա պլանավորվի ոչ թե մի շաբաթ առաջ, այլ պետքա պլանավորվի 2 տարի առաջ, որովհետեւ իրենք գալիս են կառավարության ընթացակարգերում, կառավարական կամ համայնքի ընթացակարգերի մեջ են մտնում, դե ասում է ուշանում եմ քշի, բայց ասում ես մի րոպե եղբայր, սա տաքսի չէ, էլի, սա ավտոբուս է, որովհետեւ ավտոբուսը ունի իր երթուղին, ավտոբուսը ունի իր արագության ստանդարտը, ավտոբուսը ունի իր անվտանգության յուրահատուկ կանոնները, ավտոբուսը ունի կանգառներ, ինքը ամեն կանգառում պիտի կանգնի։ Հնարավոր չի բարձրանալ ավտոբուս եւ ակնկալել, որ տաքսի կամ այլ ավելի արագ տրանսպորտային միջոցի բանով, տեմպով մենք կարող ենք առաջ գնալ։ Ուրիշ բան, ավտոբուսը պիտի արագ լինի, բայց ավտոբուսը կարա լինի արագ լինի ավտոբուսի ստանդարտով։ Մենք չենք կարող ավտոբուս նստենք, ասենք ուզում ենք, որ տաքսու արագությամբ քշես։ Չի լինի տենց։ Եթե մենք տաքսու արագությամբ քշենք, ուրիշ քաղաքացիներ, որ պիտի կանգառներում իջնեին, կսկսեն պատուհաններից թռնել կամ առնվազն միջադեպեր կլինեն ավտոբուսի վարորդի հետ։ Այսինքն մեր իրականության մեջ ես որ միշտ ես անընդհատ բախվում եմ դրան։ Ես անընդհատ ավելի է խորանում իմ համոզմունքը, որ այս տրամաբանությունն է, որ մենք ավտոբուս ենք նստում, ուզում ենք տաքսու արագությամբ շարժվենք։ Եվ սա պետության էլի ոնց գալիս եմ, ոնց մտածում եմ, պետության եւ ապապետության միջև այդ ճեղքում է ամեն ինչը, որ մենք չենք կարողանում տենց էլ այդ ճեղքը լցնել, այնուամենայնիվ արձանագրելով, որ պետությունը ուրիշ մարմին է, ինքը այլ կերպ է գործում, այլ տրամաբանությամբ է աշխատում։ Էլի եմ ասում, ամենևին չժխտելով եւ ավելի ընդգծելով պետության մարմինների էֆեկտիվության, արագության, բայց էլի եմ ասում, ինքը կարա արագ լինի ավտոբուսի արագության ստանդարտով, ավտոբուսի արագության ստանդարտով, որովհետեւ ինքը հանրային ծառայություն է, հանրային ծառայություններ է մատուցում։ Հնարավոր չէ ծառայությունը մատուցել մեկին ի հեճուկս մյուսի շահերի, եւ այստեղ շահերը երբեմն, ոչ թե երբեմն, պետք է հավասարակշռված լինեն, եւ սա շատ կարեւոր տրամաբանություն է։ Բայց վերադառնալով էլի մեր իրականության մեջ էսպիսի բան կա, մի անգամ ես դա հրապարակային նույնիսկ ասացի, բերել օրինակներ, ասենք նույնիսկ մեր բանում, մեր քննարկումների ժամանակ հնչում է սենց, Էստոնիայում սենց է, Էստոնիայում նենց է, եւ երկր, էլ չեմ ասում, առիթ ունեցել եմ ասելու, դե Հայաստանում մենք բոլորս, մեր 95%-ը Իսրայելի հարցով փորձագետ է, Իսրայելի ու Սինգապուրի։ Ինչ խոսում ես, մեկ է հազարավոր մեկնաբանություններ, Սինգապուրում սենց է, Իսրայելում նենց է, բանում ժողովուրդ, մենք էս կներեք, այս խոսույթներն էլ նշանակում են էլի մեր բանը, մեր վերաբերմունքի անլրջությունը, որովհետև հատկապես պաշտոնական քննարկումների ժամանակ, եթե որևէ մեկը, որևէ երկրի, որևէ օրինակի անուն տալիս է, ինքը պետք է գոնե նվազագույն փորձագիտական գիտելիքներ ունենա, թե ինչի մասին է խոսում։ Մեր իրականության մեծագույն պրոբլեմներ, եւ էլ եմ ասում, այնդ որ ես խոսում եմ մեր իրականության պրոբլեմների մասին, ստեղ ամենամեծ գայթակղությունն էն է, որ տպավորություն ստեղծվի, թե ես խոսում եմ ուրիշների մասին։ Ոչ, ես խոսում եմ առաջին հերթին իմ մասին, որովհետեւ ես այս հանրության մի մասն եմ եւ մենք բոլորս մեր հանրության մի մասն ենք։ Բայց մենք պետք է ինքնահայեցում անենք, ասենք չի կարելի սենց, էլի մեկ էլ բանի լուրերով ասենք մի հատ կամ բանում Facebook-ում կամ YouTube-ում մի հատ reel ենք նայում, բան տենց, ու հաջորդ օրը չենք համբերում, որ օրը լուսանա եւ երբ ենք միկրոֆոն գտնելու, ասել, որ բա գիտեք բանում Դանիայում սենց է։ Չի կարելի տենց անել։ Չի կարելի տենց անել։ Որովհետև հիմա ասենք ես այնքան Հայաստանում Էստոնիայի մասին այնքան բան եմ լսել, Էստոնիայի թվայնացման, Էստոնիայում հանրային կառավարման եւ այլն, ինչ գնացել եմ այնտեղ տեսել, այս 90%-ը կապ չունի այն ինչի օրինակը բերում են։ Էստոնիայում թվայնացում սենց է, ասում եմ, Էստոնիայում 2002 թվականից բանը ID քարտը պարտադիր է։ Եվ ես հարց եմ տվել, մեր ասել եմ, լավ, ո՞րն է գաղտնիքը, ժողովուրդ ջան, ասեք, ո՞րն է գաղտնիքը, որ դուք առաջատար երկիրն եք թվայնացման բնագավառում։ Եվ հնչել եմ հստակ, ես ինձ թվում էր, թե հեսա կասեն, կմեջբերեն էստոնացի ժողովրդի առանձնահատկություններ, որը իհարկե կա, չի կարա, ամեն երկիր ունի իր, բայց ստացել եմ շատ պարզ պատասխան։ Մենք 2002 թվից ID քարտը դարձրել ենք պարտադիր բոլորի համար, բոլորի համար։ Այո, բոլորի համար, բայց բոլորի համար։ Այո, բոլորի համար, բայց իսկականից բոլորի համար։ Այո, իսկականից բոլոր նշանակում է բոլոր, այսինքն հիմա պատուհանից ում որ ցույց տանք, իրանց համար էլ է պարտադիր։ Այո, բոլոր նշանակում է բոլոր։ Մեր մոտ բոլորը գիտեք ինչ է նշանակում։ Եկեք գնանք ցանկացած որոշում նայենք, ցանկացած օրենք նայենք։ Բոլոր նշանակում է բացի սրանից, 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 սրանից։ Պարտադիր է բոլորի համար։ Պարտադիր է բոլորի համար, բայց բացի ունենք եւս 47 կատեգորիա, որը բոլորի մեջ չի մտնում։ Ինչու ու բոլորը լեգիտիմ։ Բոլորը լեգիտիմ, նայես, հա ոնց կարելի է, դե ամոթ չի, դու օրենքը, ամոթ չի ես մարդկանց վրա տարածես։ Բայց բոլորի համար, բայց օրենքի գերակայությունը, օրենքի իշխանությունը, թափանցիկությունը բոլորի համար, բոլորը պետքա լինեն թափանցիկ, բոլորը պետքա լինեն թափանցիկ, իհարկե բոլորը պետքա լինեն, բայց 87 կատեգորիա կա, որ եկեք պետք չի իրանք լինեն թափանցիկ, որովհետև իրանք մեկը ցույց տալու բան չունեն։ Եթե մեկը ցույց տալու բան չունի, ինչի լինի թափանցիկ։ Հիմա պարզվում է, որ տենց գնում ենք, պարզվում է Հայաստանում 4-5 հոգի կա, որ բան ունի ցույց տալու, մնացած բոլորը դե խի պետք է բան ցույց տան։ Լավ, 14, լավ, 100, ասենք, այս սենյակում նստածները եւ մեկ-երկու ուրիշ սենյակում վերջ։ Պարտադիր, բայց պարտադիր է բոլորի համար։ Բայց ընդ մի հատ անցումային դրույթ կա, որ դե 1200 տող կատեգորիայի համար դա չի վերաբերվում նրանց ամեն ինչը։ Սենց պետություն չենք դառնա սենց մենք։ Չենք դառնա ու դրա համար էլ չենք դառնում։ Ամեն ինչը։ Մեր մոտ ամեն ինչը պարտադիր, ընդ որում ամեն ինչի մեջ կա։ Քրեական օրենսգրքում գրած է, գրած չի, մեկական կատեգորիաներ, որ դա իրանց չի վերաբերվում։ Քրեական դատավարության օրենսգրքում, քաղաքացիական օրեն, երթևեկության կանոնների մեջ, երթևեկության կանոնը վերաբերվում է նրան, ով կրուտոյ չի։ Էդ էլ նայած, մարդ կա, որ արագության խախտման կրուտոյ է, բայց լուսացույցի տակ կանգնելու դեպքում կրուտոյ չի։ Եվ այդպես շարունակ։ Դրա համար է օրենքի նկատմամբ մեր երկրում էս է վերաբերմունքը, որովհետև դե եթե օրենք ստիպված ես, ուրեմն ինչքան էլի, ինչքան էս կյանքում չունես բան արած, վաստակած, որ ստիպված ես օրենքով ապրել էլի։ Ոնց էս կյանքում, բայց դպրոց, մանկապարտեզ, բուհ, աշխատավարձ, վերջը քուչա կա, վերջը բան կա, ծնունդ կա, այդքան չունես քո կյանքում արած, որ բան ունենաս, բացառություններ ունենաս։ Ուստեղ պրոբլեմը ամենաֆունդա, ես բանից գրում եմ, ես Էստոնիայից գրառում եմ անում, Տալինից։ Նայում եմ, ասում եմ, «Ալ ոնց կարա էլի քաղաքը սենց բան լինի»։ Հələ անենց բան էի գրել, այդ խեղճ էստոնացիք արդարանում էին, ասում են, դե գիտես, գարուն ա, բան ա, երևի տեսել էին գրառումները, որ ասում են, դե գարուն ա, բան, տենց հիմի մի քիչ լավ ա մաքրած էլի։ Նկատում են, այնքան վատ էին զգում, որ տենց ես տենց ուժեղ տպավորության տակ եմ մնացել, թե ոնց կարա քաղաքը այսքան մաքուր լինի։ Պատկերացրիք, չէ՞։ Ասում են, դե գարուն ա, բան ա, հիմի մի քիչ շատ ա մաքրված էլի, դե տենց մեր ամառ աշնան դեմը այսքան մաքուր չի լինի։ Ասենք մարդիկ նեղվել էին, որ ես մարդ ա եկե ուրիշ երկրից եւ տենց տպավորվել ա։ Մեր արձագանքը, մեր ինչ եմ գրում, ասում եմ, քաղաքը սենց մաքուր կարա լինի այն դեպքում, եթե մաքրողը երբ որ մաքրում ա, հետևից կեղտոտողի պակաս կա։ Այսինքն հետևից կեղտոտողի պակաս կա։ Այսինքն մաքրելուց հետո քիչ են այն մարդիկ կամ չկան, որ ծխում գցում են, բան ուտում գցում են, խմում գցում են, ուղղակի գցում են։ Ասում եմ, էստոնացիք վատ են զգացել, ասում են, գարնանային աշխատանքներ են արված, տենց համընկել ա։ Մեր արձագանքը. քաղաքապետը, նախարարը, վարչության պետը, բանը, այն ЖԵԿ-ի պետը, այն ժողովուրդ, ինչքան կարելի ա, վայ, այսօր չեմ բերե բանի, Մեսրոպ Մաշտոցի այդ Առակացի առաջին, ինչքան կարելի ա սենց բան անել, պտտվել, անընդհատ կողքով շրջանցել իրականությունը։ Ես չեմ ասում Հայաստանի պաշտոնյաները լավն են, ես ասում եմ քաղաքը կարա մաքուր լինի, մենակ այն պարագայում, երբ որ մաքրելուց հետո շպրտողները, աղբը թափողները եւ ծխել գցողները քիչ են։ Չէ, պարզ բան եմ անում։ Կարանք էքսպերիմենտ անենք, հիմա գնամ գրառում անեմ, բացենք, տենենք տակը ինչ ա գրած։ Քաղաքապետը, վարչապետը, նախարարը, ժողովուրդ ինչ կապ ունի։ Ես եմ մեղավոր, որ մենք ծխում գցում ենք։ Ես 2004 թվից չեմ ծխում։ Կներեք, սենց էլի կես ժամանոց սեղում արի, բայց դե այն որ ասում են, այսքանից հետո։